Մագնիս մարմով չեն կարող ասել նախ գրում, այնպես չեն կարող ասել։ Ուտե չես կարող ասել լավ գրող, բայց նշանակում մենեջմենտը չափանցի գիրար էլի։ Նայեք, մեկը իր շատ վատ ու գրեյք օրինակ են բերում, մեկը իր բաները կարողանում է այնպես գովազդել, հա, դու ես գովազդի, այս այ ամբողջ քննիրը, քննիրը ո՞վ է, չես կարող աշխատել, դաշտում են, չէ, եկեք աջակցման տարբերակը, աջակցման գնա ժամանակակից գրողին աջակցելու, մի հավաստան էլի 17 թվականին ընդհանրապես չի եղել աջակցություն ժամանակակից գրողի, խնդրում եմ գնացեք հետազոտեք, ես էլ տեսնում եմ, տեսեք քանի ժամանակակից այդ գրողի գիրքը տպագրել է, տեսեք որ շատ անգորում, շատ, բայց դա արել են 4-ին գրատարակիչ առավելագույնը 6, որոնք ներդրել են Տենում ես հրատարակչություն կա, 3-4 տարի շատ լավ պատվերներ ստացել, շատ լավ պետաջակություններ ունի։ Հետո մեկ էլ կրում ես, ես ինչ թվիս կտրվես, կտրվես մի հատ, 2 տարեկան, տարիքա չկա։ Հաստատ իմացեք, այն ընթացքում, որ շատ է ինքը աշխատել է, հենց դուս է եկեք չչացել է։ Պատկերացրի, ես աուներ չեմ տանում։ Գործից դուս է եկել։ Հա, գործից դուս է եկել, այսինքն ազատության դեր չունի, հիմա որպեսի թույլ պատկերացում չունի, որոնք համապես աջակցություն չկա, հիմա նախընտրելի մոդելը որն է, որ Արմենը լա խոսում նոր մոդելից, մենք առաջարկել էինք, որ եթե պետությունը ուզում է օգնի գրադարաններին, գրքին, հրատարակիչներին, լինի հետևյալ, իհարկե դրա մեջ էլ կարելի լինի կոռուպցիոն ռիսկ, բայց այնուամենայնիվ իմ կարծիքով դա գոնես պայմանության զավակին տարբերակն է, այսինքն պետությունը ոչ թե ֆինանսավորի դերևս դուրս չտեսած, անհայտ պոլիգրաֆիական որակով, անհայտ եղարվեստական որակով, անհայտ ձևավորման գրքեր, այլ ամեն տարվա վերջում ստանա հայտեր արդեն տպագրված գրքերի և կատարի գնումներ, և կատարի գնումներ, և սա դերևս այդպես չի ողջունում և կամ չի իրականացում, բայց հիմա ինչ է կատարվում, պետությունը այս պահի, իդեմս մշակույթի նախարարության, ընտրել է թիրախային շերտեր հրատարակչական դաշտի, այսինքն ամեն դեպքում այսօր հայաստանյան հրատարակչական դաշտի ինչքան էլ կայացման փուլում, այնուամենայնիվ ոլորտներ կան հրատարակչական, որտեղ ուղղակի չի մտնի, որտեղ անհուսալի վնասաբեր է դրան, օրինակ անհայտ դասական գործերի հրատարակումներ, ալբոմային, հանրագիտարանային գործերի, բառարանների հրատարակումներ, որ դա պետությունը չի, հա, պետությունը մտնում է այս 2018 թվականի բյուջեով, այն ոլորտները, որոնք ակնհայտորեն հրատարակչական տեսանկյունից կամ ընդհանրապես հետաքրքիր չեն, կամ պակաս հետաքրքիր են, և ֆինանսաբեր չեն, ֆինանսաբեր չեն, և անգամ իմիջային տեսանկյունից շատ ժամանակ հետաքրքիր չեն, բայց սա քայլ է, որ աստիճանաբար դա է նվազեցի, որպեսի հրատարակիչը կարողանա իսկապես գործել, դες մի հետաքրքիր օրինակ եմ ասում, որպեսի ինչ նշանակում հրատարակչություն, հրատարակչություն նշանակում է թերթերի, ամսագրերի խմբագրությունների պես ստեղծագործող աշխատող մոդել, ճիշտ է, մենք այս տարի ինչի բախվեցինք, ես հականատես եղար, այս նոր պետաջակության հայտարարության, պետպատվերի հայտարարության ժամանակ հայտերն էնպիսին էին պահանջները, որոնք ենթադրում էին ստեղծագործական որոշակի աշխատանք, այսինքն մյուս տարի հայտեր կային Երևանի 2008-ին նվիրված, Թումանյանի 151-ին ընդհանրաճ, Կոմիտասի 151-ին ընդհանրաճ, Հայաստանի առաջին հանրապետության 101-ին, Սադրապատի Հերոսամարտի 101-ին, այսինքն ոչ թե պատրաստի գրքեր է Արմենի ասած միջակայքներից գնան հավաքեն դերեն տարբեր լիովների գրել, հայտ ներկայացնել, ասել, այլ աշխատանք, որ դու պատրաստվես, գիտնականների հետ աշխատես, նախապես պայմանագիր կնքես, չէ՞, բերես այդ ներկայացնում, դու ի մեծ ամոթ մեր հրատարակիչների,
այն մասը հրատարակչական, որտեղ կա ստեղծագործական տար, մենք գրեթե հայտ չունենք։ Պետությունը գրեթե հայտ չէր ստացել։ Օրինակ մեծագույն համոթա, որ ոչ մի հրատարակիչ չէր կարողացել հայտ ներկայացնել առաջին հանրապետության հետ կապված։ Երևանի 2008 հարամեկի հետ կապված համարյա հայտեր չկային, իսկ Թումանյանի ամենապարզունակ պրիմիտիվ մոտեցումներով հայտեր էին։ Ներողություն, եթե պետ պատվերի աջակցություն չկա, ի՞նչ ինչ հանձնաժողովի մասնակցություն, մի ապա չէ, պետ է դուրս մնացել այդ ցանկերից եւ հարկանական գրագումային գրականություն կա, ասենք, չգիտեմ, տարբեր մշակութային ժառանգությանը վերաբերող գրականություն, ասենք, գեղարվեստական գրականություն, այո, ժամանակակից գեղարվեստական գրականություն։